Չէին սպասում հաղորդման բացահայտումներն այս անգամ բնակարանայինից բացի մարզական են, որովհետև ես ու Դավիթը հյուրընկալվել ենք Օլիմպիական խաղերի ծանրամարտի բրոնզե մեդալակիր, Եվրոպայի կրկնակի չեմպիոն Հռիփսիմե Խուրշուդյանին և կանանց ծանրամարտի Հայաստանի Հանրապետության հավաքականի ավագ մարզիչ Տարոն Թովմասյանին։ Մեր հանդիպումը տեղի ունեցել մեր Քասախ գյուղում։ Մենք մի գյուղում ենք մեծացել։ Ահա, հասկացա։ Նույն մարզադպրոցում մարզվել ենք։ Կարևոր տեղեկատվություն մարզական աշխարհից։ Աշխարհում ամենաուժեղագույն մարզիկները գալու են Հայաստան 27 թվին։ Երբ մարզիչը նաև ամուսինն է։ Ինքը ծանրաձող էր բարձրացնում, ապրումները մի ուրիշ անբացատրելի ապրումներ են, էլի, թե ինչ կարա, դու գիտես ինքը ինչ հնարավորություններ ունի։ Խոստովանություն։ Ես 70-ից ավել պետություն եղել եմ, բայց իմ Հայաստանից այն կողմ չեմ տեսել ապրելու տեղ։ Չէին սպասում Հռիփսիմե Խուրշուդյանի և Տարոն Թովմասյանի հետ։ Կիրակի օրը ժամը 12-ից դիտեք Չէին սպասում.am կայքում և մեր պաշտոնական YouTube-յան ալիքում։ Հաղորդման գործընկերներն են Մարանիկ ընկերությունը, Ընտրյալ հատիկ, համի գաղտնիք, Մարանիկ։ Լիա գրուպը իր Սլաբադա ապրանքանիշով։ Мужику нужен настоящий ужин.